Ասում են երեխային հայցի դասյարակելու առաջին նախապայմանը նրա մեջ մանկուց, հայկական մշակույթի ու արվեստի հանդեպ սերսերմաներն է։ Հենց այս տարբերակով է առաջնորդվում Աբելյան արվեստի դպրոցի ողջ անձնակազմ, իդեմս Աբեր Աբելյանի։ Դպրոցն ունի բոլոր հարմարություններն արվեստասերներին ուսուցանելու համար։ Այսուհետ Արմավիր քաղաքն իր հյուրընկալ դռներն է բացում Աբելյան արվեստի դպրոցի առջև։ Թվականին ձեռնամուխ հետան բացել առաջին պրոֆեսիոնալ դերասանական ստուդիան, որտեղ միանգամից 9-10 առարկա էին ուսուցանվում, ունեք իմ ռուսական ակրկությունը ստարվա քերականով են ճիշտ նախադասությունները չդասավորեմ, դեր անտերի մարդ չկա, ինձ ծառով էդ միանգերությունը չի։ Դերասանի վարպետություն, բեմատախոս, պար, երկեցողություն, դասկազողություն, սուսերամարդ, հոգեբանություն, ֆոտոսեսիա, էթիկա, այդ սրածկարան, այդ դիարշավարան։ Անչափ տպավորված եմ Աբելյան մշակութային կենտրոնի դասման։ Ոճունում եմ, փողոցից կկտրվեն ևս 150-ից 200 աշակերտներ, երեխաներ, սովորեն ամենալավ է կյանքում մարդկանց հետ վարվել, գեղեցիկ շփվել մարդկանց հետ, արհեստների և արվեստների աշխարհի հետ, և ոճունում եմ այս քայլը պարոն Աբելյանի կողմից, և ցանկանում եմ հետագա առաջընթաց և բարգավաճում ձեր